Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, եթերում օրդրատվականի հիմնական թողարկումն է։ Այսօր ժամը 14:20-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերում ամրաշինական աշխատանքներ իրականացնող շինարարական տեխնիկայի ուղղությամբ, ինչի հետևանքով այն վնասվել է, հայտնում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ սանդրակների այս շարքը ադրբեջանական կողմը սկսել էր 3 հոկտեմբերի 5-ին ժամը 19:40-ից մոտ կես ժամ ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները ականանետների եւ խոշոր տրամաչափերաձգային զինատեսակների կիրառմամբ կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Ուշ երեկոյան այս մասին հաղորդագրություն է տարածել Հայաստանի պաշտպանության նախարարությունը, հայտնելով, որ հակառակորդի կրակը լրացված է։ Ավելի ուշ պաշտպանության նախարարության մամուլի խոսքը նա հայտնել է, որ ժամը 22-ի դրությամբ իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է։ Չորեքշաբթի վաղարավոտյան Իրանի հյուսիսարևմտյան արևմտյան Ադրբեջան նահանգում տեղի ունեցած 5.5 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժի հետևանքով տուժածների թիվը գերազանցել է 1100-ը։ Իրանի պետական հեռուստատեսության հետ զրույցում առողջապահության նախարարության խոսնակ Մոջ Թաբախալեդին ասել է, որ երկրաշարժի հետևանքով տուժել է 1127 մարդ։ Ուժեղ երկրաշարժը տեղի ունեցել Խոյ քաղաքում, որը գտնվում է մայրաքաղաք Թեհրանից 807 կիլոմետր դեպի հյուսիսարևմուտք։ Թեհրանի համալսարանի սեյսմոլոգիական կենտրոնի տվյալներով երկրաշարժին հաջորդել է ավելի քան 30 հետ ցնցում 4 բալից պակաս ուժգնությամբ։ Նիկոլ Փաշինյանն այսօր աշխատանքային այցով ժամանել է Չեխիայի մայրաքաղաք Պրահա։ Նա մասնակցել է Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Միջոցառմանը մասնակցել են 4 տասնյակից ավելի պետությունների առաջնորդներ Եվրամիության անդամ, ինչպես նաև Եվրամիության գործընկեր երկրների ղեկավարներ։ Գագաթնաժողովը կայացել է Պրահայի հին ամրոցում։ Միջոցառման շրջանակում Հայաստանի վարչապետը մասնակցել է նաև անվտանգության թեմայով կլոր սեղան քննարկմանը։ Արդեն մեկնարկել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի քարակողմ հանդիպումը։ Սա Փաշինյանի և Ալիևի առաջին հանդիպումն է շաբաթներ առաջ Հայաստանի վրա իրականացված հարձակումից հետո, որի հետևանքով Ադրբեջանն օկուպացրել է Հայաստանի որոշ տարածքներ։ Այսօր նախատեսված է նաև Հայաստանի վարչապետի և Թուրքիայի նախագահի հանդիպումը։ Տարածաշրջանային զարգացումներից անմասն չի մնում Ռուսաստանի Դաշնությունը։ Մոսկվան, Երևանի և Բաքվին փոխանցել է խաղաղության պայմանագրի համընդհանուր առաջարկ։ Այս մասին ասել է Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նա նպատակահարմար չի համարել խաղաղության շուրջ բանակցությունների մանրամասները մեկնաբանելը, ընդգծելով, որ Մոսկվան միտված է արդյունքի հասնելուն։ Наши всеобъемлющие предложения переданы Баку и Еревану, как мы уже сообщали. Մեր համընդհանուր առաջարկները փոխանցվել են Երևանին և Բաքվին։ Ինչպես մենք արդեն հաղորդել ենք, արտաքին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևը այցելել է ունեցել տարածաշրջան այդ թեմայով խորհրդակցությունների համար։ Մենք ինչ որ հատուկ գովազդային գործունեությամբ չենք զբաղվում, որի տակ ոչինչ չկա։ Հակառակը մենք պատմում ենք, թե ինչ է հաջողվել անել։ Ուշադրության տակ պահելով խաղաղության պայմանագրի թեմայի զգայուն լինելու հանգամանքը, մենք նպատակահարմար չենք համարում մեկնաբանել ընթացող բանակցություն ների մանրամասները։ Արցախի շուրջ մարտահրավերները շատ-շատ են, բայց դրությունն անհույս չէ։ Այս համոզմունքով Ստեփանակերտում 3 հանդիպում է ունեցել Սամվել Բաբայանը։ Ներկայացրել է իրավիճակից ելքի իր տարբերակները, նաև պատասխանել է հանդիպման մասնակիցների հարցերին։ Պաշտպանության բանակի նախկին հրամանատար անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը Արցախի եւ Հայաստանի պաշտոնաթող նախագահներին ու գործող նախագահ Արայիկ Հարությունյանին խնդրում է հոկտեմբերի 9-ին հանդիպել Ստեփանակերտում քննարկելու երկրի շուրջ ստեղծված իրավիճակը։ Խնդրում եմ ամսի 9-ին Արցախում ստեղ մեր քաղաքում հանդիպենք այս ստեղծված վիճակից, փորձենք երբ գտնենք, որտե այդ ժողովրդավ, այդ ծզանավ, մենք բոլորս ճանաչել ենք դարձալ աշխարհում, մեր երկրում։ Սամվել Բաբայանը վստահ է, որ ոչ ոք Արցախցու փոխարեն չի որոշելու Արցախի ճակատագիրը։ Առաջարկում է ամրանալ ու հզորանալ, հղում անելով ՄԱԿ-ի կանոնադրությանը, ըստ որի յուրաքանչյուր ժողովուրդ ինքնապաշտպանվելու իրավունք ունի։ Մենք այսօր պետք է անհապաղ մեր խնդիրները լուծենք, մեր անվտանգության խնդիրը, մեր ժողովուրդը պետք է անվտանգ լինի, վերջ։ Ստեփանակերտում հանրահավաք կազմակերպելու հիմնական նպատակն Արցախի խնդրի շուրջ իր և միասնական հայրենիք ուսակցության տեսլականը ներկայացնելն էր, ասել է Բաբայանն ու նշել. Արցախի խնդրի լուծումը տեսնում է առաջին հերթին իրավական ճանապարհով։ Մենք ունենք բոլոր փաստաթղթերը, ես դրա մասին բազմիցս
արտահայտվել են, որ մենք պետք է մտնենք միջազգային դատարան եւ դատիտալով մենք կարողանանք մեր անկախությունը հաստատենք, որովհետեւ այլ ճանապարհ չունենք։ Մենք դատապարտված ենք դինելու գնանք այդ ճանապարհով։ Բաբայանը չի շրջանցել վերջերս վերածննդի հրապարակում հնչած համախմբման կոչը, ասում է արձագանքել է, բայց ստացել բացասական պատասխան։ Ես կապում եմ, արձագանքում եմ այդ կոչին, գիտեք ինչ եմ ես պատասխանում, ասման նստար եմ որոշալ, որ չէ, ուզում չի կա, այս հավաքը դրա համար եմ արել, որ այդ մարդկանց հասկացնեմ, եթե իրոք անկեղծ ուզում եք համախմբի, պետք չի հրաժարվել, այդ պենսիոնի կսելի։ Ի պատասխան հաճախ հնչող հարցի, թե ինչու է 44-օրյա պատերազմից հետո թողել ու հեռացել Արցախից, անվտանգության խորհրդի նախկին քարտուղարը հայտարարել է. հրադադարին իշխանությունները համաձայնել են իր թիկունքում, երբ ինքը Երևան էր գործուղվել։ Լինելով Երևանի մեր կողմ, առանց ինձ բանակցությունները ես տեղյակ չեմ եղել, որ գնում եմ հաշտության կամ հայտարարության պատերազմը կանգնեցնելու և հաշտության, այդքան անելուց հետո ես իրիկ ունեմ իմացել, որ փաստաթուղթ եմ ստորագրել։ Սպասվող սահմանադրական բարեփոխումներն Սամվել Բաբայանի անհրաժեշտ են նախագահական կառավարման համակարգին դեմ էր դեռ տարիներ առաջ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օրլրատվական։ Պաշտոնական Բաքուն արձագանքել է հայ ռազմագերիների իսպանության արթիվ մեղադրանքներին, փաստացի արդարացնելով կատարվածը։ Բաքվում օրեր անց հայտնաբերել են, որ Հայաստանն իրենց է փոխանցել ադրբեջանցի 6 զինվորների մարմիններ, որոնց իբր տանջամահ են արել սպանված անզեն հայ զինծառայողները։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ ադրբեջանցի զինծառայողների մարմիններ ադրբեջանական կողմին չեն փոխանցվել, իսկ ադրբեջանի գլխավոր դատախազության տարածած հաղորդագրությունը կոչված է կոչել ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացված պատերազմական հանցագործությունները։ Բաքվի անկեղծությանն արդեն շատերը չեն հավատում։ Միջազգային կազմակերպությունները շարունակում են արձագանքել ադրբեջանական վերջին հանցագործություններին։ Եվրախորհրդարանի կանաչներ, Եվրոպական ազատ դաշինքը լիովին համերաշխ է Հայաստանի ժողովրդի հետ, հայտնել է Եվրախորհրդարանի պատգամավոր Վիոլա ֆոն Կրամոնտ Աուբադելը։ Կոչ ենք անում կայուն խաղաղության և ռազմական հանցագործությունների անկախ հետաքննության, Թվիթերի իր միկրոբլոգում գրել է պատգամավորը։ Մեկ այլ մեսիջ Նիդերլանդներից, 3 խորհրդարանական քննարկումների ժամանակ վարչապետ Մարկ Ռուտեն, պատասխանելով Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի վերջին ագրեսիայի և դրա ընթացքում կատարված ռազմական հանցագործությունների վերաբերյալ պատգամավորների հարցերին, հայտարարել է, որ Նիդերլանդները սատարում է Եվրամիության մոտեցումը։ Նա ահավելել է, որ Ադրբեջանի դեսպանին կանչել է Նիդերլանդների արտգործնախարարություն, որտեղ նրան ներկայացրել են երկրի տեսակետը և Բաքվին փոխանցել պաշտոնական խնդրանքը՝ անկախ փորձաքննություն անցկացնել ռազմական հանցագործությունների վերաբերյալ։ Այսօր լրանում է Բեկորի ծննդյան 63 համյակը։ Իր կյանքով ու գործունեությամբ Աշոտ Ղուլյանը շարունակում է օրինակ մնալ ոչ թե պարզապես իրեն ճանաչողների, այլ սերունդների համար։ Ինքը հերոսությունն անհատների մենաշնորը չէր համարում և ոչ էլ իրեն էր հերոս համարում, անում էր այն, ինչ կարող էր և պետք էր այդ պահին, մյուսներին էլ նույնն էր կոչանում։ Աշոտ Ղուլյանի անվան պուրակում հավաքվել են պատգամավորներ, հերոսի մարտական ու գաղափարակից ընկերները, դպրոցականները ու հարազատները։ Բեկորի մասին սրտի խոսք ունի յուրաքանչյուրը։ Նա այն հերոսներից էր, որի մեջ շաղկապված էին գաղափարախոսությունը, հայրենասիրությունը, ազնվությունը։ Բեկորի արդարության, համարձակության, անսովոր ու ճիշտ որոշումներ կայացնելու ունակության մասին գիտի յուրաքանչյուրը, ում բախտ է վիճակվել ճանաչել նրան թե քաղաքացիական կյանքում և թե ռազմիդաշտում։ Ազգ սիրելը, ժողովուրդ սիրելը, հողը սիրելը, կյանքը սիրելը, Աշոտն էլ ամեն մի վայրկյան, ամեն մի րոպե իր մոտ ազգումս լետ հայրենասիրությունը տա տսնալ ավ չի վեջը լսել ավ ազգել բիդիս, իր մոտ տա լավ ալա ստացվես։ Մե երեխեք այստեղ երդում են ընդունում, մե զինվորներն են գալ այստեղ երդում ընդունում, ուստա սուրպության նման մի տեղ պտինի, ու այդ ձիրի մենք պիտի կարողանանք դաստիրակենք մեր սերունդը, որպես շահունակի մեր Բեկորի սած գործը վերջին հասցնի։ Մեր հայրենիքը մենք պիտի նորից ազատագրենք, ինչպես ցանկանում էր Բեկորը։ Աշոտ Ղուլյանը բնատուր արժեքներ ուներ և ժամանակն էլ այնպիսին էր, որ ստիպում էր այդ արժեքներն օգտագործել։ Բեկորի բացակայությունը միշտ էլ զգացվել է, նրա մարտիկ տեսակի կարիքն այսօր առավել քան ունենք։ Ես ցավում եմ, որ մեր շարքերում այդ ոգու տեր մարդկանց ցանկը նվազել է, ցավոք սրտի։ Ես նկատի ունեմ բոլոր ոլորտներում՝ քաղաքական, ռազմական, հասարակական,
Եվ դրա անհրաժեշտությունը մենք միշտ զգացել եւ զգում ենք։ Եվ կարծում եմ այն ոգին, որ ուներ Աշոտը, մանավանդ իր ժամանակակիցները շատ լավ են հիշում, ամենածանր պայմաններում վճռական որոշում կայացնելու ունակությունը եւ ճիշտ որոշում կայացնելու ունակությունը մեզ շատ անհրաժեշտ է, նամանավանդ այս օրերին։ Աշոտ Ղուլյանի անունը գրող Ստեփանակերտի համար երկու դպրոցի սաներն են խոստանում ու երդվում։ Հերոսի կիսատ թողած գործի շարունակողներն են լինելու։ Մեր աշակերտները պատվավոր ձևով անցնում են արծվիկների շարքը, հայոց արծիվների շարքը։ Սա հայրենասիրական, մեծ հայրենասիրական միջոցառում էր եւ ամեն տարի ըստ ավանդության դպրոցում եւ դպրոցից արտադպրոցական միջոցառումների ժամանակ մենք անցնկացնում նման միջոցառումներ։ Աշոտ Ղուլյանն Արցախի տասնյակ բնակավայրերի պաշտպանությանն ու ազատագրմանն է մասնակցել։ 1992 թվականի օգոստոսի 24-ին Մարտակերտի շրջանի Դրումբոն գյուղի ազատագրման համար մղված մարտը վերջին է եղավ հերոսի համար։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։ Հայաստանի համայնքների զարգացման ուղղված բարձր արդյունավետություն ունեցող ծրագրերի իրականացման նպատակով Հնդկաստանի կառավարությունը Հայաստանին կտրամադրի շուրջ 500 միլիարդ դրամի դրամաշնորային աջակցություն։ Այս մասին հայտնի է դարձել Հայաստանի կառավարության այսօրվա նիստում։ Փորձագետների կարծիքով տեղեկությունը ուշադրության է արժանի, այդ թվում այն հրապարակումների ֆոնին, որ օրերս եղան Հնդկաստանի հեղինակավոր մամուլում Հայաստանի սպառազինության մատակարարման գործարքի վերաբերյալ։ Մասնավորապես խոսվում է ռեակտիվ հրետանային միջոցների տրամադրման մասին, որի մատակարարումները ըստ տեղեկության սկսելու են հոկտեմբերին։ Հնդկաստանը Հայաստանի հետ գործակցությունը դիտարկում է ոչ միայն ռազմատեխնիկական ոլորտի, ոչ միայն անվտանգության ռազմաքաղաքական հարցերի շրջանակում, միաժամանակ Հնդկաստանի պատրաստակամությունը եւ աշխատանքի այդ մեթոդաբանության դրսևորումը հուշում է այն մասին, որ Դելիի հետաքրքրությունը ամենևին կարճաժամկետ չէ։ Հետևաբար կա համատեղ աշխատանքի բավականին մեծ դաշտ հայ-հնդկական հարաբերության ընդգրկուն զարգացման ու խորացման համար։ Ռազմական գործողությունների պայմաններում Ուկրաինան չի կարող անդամակցել ՆԱՏՕ-ին, այս մասին հայտարարել է Եվրամիության ներքին շուկայի հարցերով եվրահանձնակատար Թիերի Բրետոնը ֆրանսիական BFM հեռուստալիքի եթերում։ Ուկրաինայի նախագահը խնդրել է Ուկրաինային ընդունել ՆԱՏՕ-ի կազմ, սակայն ինչպես հայտնի է, դա շինքին անդամակցելու հարցը չի կարող դրվել երկրի տարածքում ռազմական գործողությունների ժամանակ, իսկ Ուկրաինայում ռազմական գործողությունները ընթանում և դժվար է ասել, թե երբ դրանք կավարտվեն, ասել է Բրետոնը։ Ուսուցչի օրվա նվիրված 3 միջոցառում էր կազմակերպվել ԿԳՄՍ նախարարության կողմից։ Օրն առիթ էր կարևորելու ուսուցչի բարդ և պատվաբեր աշխատանքը, արժևորելու ուսուցչի վեհարակելությունը։ Միջոցառմանը ներկայ էին Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը, պետական նախարար Արտակ Բեգլարյանը, կրթության ոլորտի պատասխանատուներ, պաշտոնատար այլ անձինք։ Հարգանքի տուրք և խոնարհում Արցախյան 3-րդ պատերազմում զոհված ուսուցիչների հիշատակին։ Անուն առանուն հիշեցին բոլոր այն ուսուցիչներին, ովքեր անմնացորդ նվիրումով կռվեցին մարտի դաշտում իրենց նախկին աշակերտների հետ կողքի։ Պետական նախարար Արտակ Բեգլարյանն արժևորել է մանկավարժի առաքելությունը պետականաշինության գործում և իր երախտագիտությունն է հայտնել բոլոր ուսուցիչներին իրենց վաստակի անխոնջ ծառայության համար, վստահեցնում է, առաջիկայում կառավարությունն էլ ավելի մեծ ուշադրություն կդարձնի ուսուցիչների և առհասարակրթական համակարգի խնդիրներին, վստահ, որ համատեղ ջանքերով կարողանանք հաղթահարել մեր առջև ծառացած դժվարությունները, բարձրացնել ուսուցչի հեղինակությունը մեր հասարակության մեջ։ Ուզեի խնդրել և հորդորել ձեզ երբեք չտատանվել, երբեք չտարակուսել, երբեք չդավաճանել ձեր առաքելությանը և գիտակցել նաև, որ այդ առաքելության մի անբաժանելի մասը շարունակական ինքնակատարելագործումն է, որի միջոցով մենք կկարողանանք ժամանակի ընթացքում կանգնել մեր հայրենիքի, մեր պետության հիմքերում և հաղթահարել մեր առջև ծառացած բոլոր դժվարությունները։ Բոլոր ժամանակներում մարդկությունն իր երազանքների ու նպատակների իրագործման ճանապարհին ապավինել է դպրոցին և ուսուցիչներին։ Ձեր աշխատանքը անգնահատելի է թե մեր սերնդակրթության և թե ազգանպաստ գործում։ Թող ձեր առավոտները մեր Արցախ աշխարհում միշտ խաղաղությամբ բացվեն ու աշխարհի գույները միշտ պայծառ մնան ձեզ համար։ Անգնահատելի է ուսուցիչների դերը մատաղ սերնդի կրթության ու դասերակության գործում։ Ուսուցչությունն առաքելություն է, որը սեր ու նվիրում է պահանջում։ Ոմանք այդ ճանապարհին են արդեն տասնամյակներ շարունակ։ Յուրաքանչյուր ուսուցիչ պետք է սիրի իր աշխատանքը և անկախ արգա խնդիրներից ու հոգսերից
կարողանա միշտ հավատներ շնչել դեպի լույսը, դեպի իրական արժեքները։ Եվ կցանկանայի շնորհավորել Արցախ աշխարհի բոլոր ուսուցիչներին, մասնագիտական տոնի արդիվ, մաղթել նրանց նորանոր հաջողություններ, իսկ հադրութի բոլոր ուսուցիչներին կցանկանայի շատ շուտ վերադառնալ հայրենի բնորան։ Շնորհավորանքներից բացի ուսուցիչների մեծարման երեկոն առանձնացավ բարձրաճաշակ համերգային ծրագրով։ Խստապահանջ հանդիսատեսի առջև ելույթ ունեցան Ստեփանակերտի Սայատ-Նովայի անվան երաժշտական քոլեջի, արվեստի և կոմիտասի անվան երաժշտական դպրոցների սաները։ Как было приятно сегодня услышать выступление. Ինչքան հաճելի էր լսել մեր արցախցի դպրոցականների ելույթները։ Դահլիճում հնչած ծափահարությունները դա են վկայում։ Մենք շատ հպարտ ենք նրանց հիանալի կատարումներով։ Երջանիկ պահեր ապրեցինք։ Հիրավի դա ամենամեծ նվերն էր, որ մատուցեցին իրենց ուսուցիչներին և մեզ։ Մեր ուսուցիչների շնորհիվ մենք հիմա ելույթ ենք ունենում, ստանում ենք գիտելիքներ, ինչի համար երախտապարտ եք մեր ուսուցիչներին։ Թակամ եմ միանց երազանքների կատարվի։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանի գլխավորած պատվիրակությունը հոկտեմբերի 5-ից 7-ը մասնակցում է Կիպրոսի Հանրապետությունում անցկացվող կրթությունը հանուն կայուն զարգացման, շրջանաձև տնտեսություն, կայուն ենթակառուցվածք և կայուն զբոսաշրջություն խորագրով ՄԱԿ-ի Եվրոպայի տնտեսական հանձնաժողովի 9-րդ նախարարական համաժողովին։ Վահրամ Դումանյանը հանդես է եկել զեկուցումով, անդրադառնալով Հայաստանի վրա ադրբեջանական վերջին հարձակման արդյունքում կրթության ոլորտում առաջացած խնդիրներին։ Ադրբեջանական զինուժին ինտենսիվ հրետակոծել է Գորիս, Ջերմուկ, Վարդենիս, Կապան քաղաքներն ու Հարակից գյուղերը, ինչի արդյունքում Սյունիքի, Գեղարքունիքի, Վայոց ձորի մարզերի 172 դպրոցում սովորող 24873 դպրոցական և 69 մանկապարտեզի նախադպրոցական տարիքի 5808 երեխա զրկվել է կրթության իրավունքից։ Սկսվել է Ֆրանսիայի մայրաքաղաքից հասել Արցախի մայրաքաղաք։ Փառատոնը հենց այդպես էլ վերնագրվել է. Փարիզ, Ստեփանակերտ, Երևան։ Արդեն երկրորդ օրն է Ստեփանակերտում ֆրանսիական ֆիլմեր են ցուցադրվում, քննարկումներ կազմակերպվում ֆրանսիացի գրողների աշխատանքների մասին։ Հոկտեմբերի 4-ին Ֆրանսիայի մայրաքաղաքից մեկնարկած Փարիզ, Ստեփանակերտ, Երևան փառատոնը երեկ և այսօր հոկտեմբերի 6-ին շարունակվել է Ստեփանակերտում, որի շրջանակում տեղի են ունեցել ֆիլմերի ցուցադրություններ ու գրքերի քննարկումներ։ Դրանց մասնակցել են աշակերտներ և ուսանողներ մայրաքաղաքի ուսումնական հաստատություններից։ Ֆիլմերը ուրեմն նախատեսված ֆրանսիացի կինոռեժիսորների ֆիլմեր են, ավելի կոնկրետ կինոռեժիսոր Նիկոլա Բարի Տեմպլեբախի «Երեխաները», ինչպես նաև Նիկոլա Տեսոնի «Ձյունե Հովազը», հայ կինոռեժիսոր Նորա Մարտիրոսյանի «Երբ որ քամին հանդարտվի» ֆիլմերի ցուցադրությունն ենք նախատեսել կինոփառատոնի շրջանակներում։ Միջոցառման նախաձեռնությունը ֆրանսիական կողմինն է։ Ֆիլմերը նախատեսված են 11-ից 13 և 15 տարեկանից բարձր հանդիսատեսի համար։ Այս ֆիլմերը մասնակցել էին ուրեմն հուլիսին Կանի փառատոնին։ Այս ֆիլմերը դիտելու հնարավորություն ինտերնետում նույնիսկ դեռ չկա։ Սա բացառիկ հնարավորություն էր մեր հանդիսատեսին այս ֆիլմերը դիտելու, ավելի շուտ այս ֆիլմերի մասին ինֆորմացիա ունենալու համար։ Փառատոնի շրջանակում ցուցադրված «Երբ որ քամին հանդարտվի» ֆրանս-հայկական ֆիլմը նկարահանվել է Արցախում։ Ֆիլմը ստացել է 4 Սեզար մրցանակ՝ լավագույն դերասան, օդանավակայանի տնօրենի դերակատարման համար, լավագույն սցենար, լավագույն բեմադրում և լավագույն ֆիլմ։ Հայկ Ավանեսյան, Դավիթ Հակոբյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։ Շարունակվում են համալրվել իմաստուն խաղի սիրահարների շարքերը։ Հանրակրթական դպրոցներում շախմատի ներառումը տալիս է իր պտուղները։ Հատկապես ներհանրապետական մրցույթների համար թիմեր արդեն ձևավորվում են առանց դժվարության։ Այսօր շրջանների և մայրաքաղաքի պատանի շախմատիստներից կազմված թիմերը սկսել են պայքարը լավագույնի կոչման համար։ Արդյունքները կամփոփվեն վաղը։ 8-ամյա Ռաֆայել Սարգսյանը շախմատ խաղալը սովորել է 4 տարեկանից։ Անկեղծանում է, մայրն է սովորեցրել։ Ամեն օր, երբ ես մասնակցում եմ մրցաշարերին, ուզում եմ, ձգտում եմ, որ բռնեմ առաջին տեղը։ Այս անգամ էլ ես եկել եմ հաղթելու նպատակով, որ երազանքս իրականա, ես գնամ Երևան։
Փոքրիկ Ռաֆայելի երազանքը մեկն է՝ դառնալ հայտնի շախմատիստ, որպեսզի բոլորը իրեն ճանաչեն։ Այդ ցանկությունն իրականություն դարձնելու համար ամեն օր է զբաղվում շախմատով։ Ռաֆայելն ու նրա տասնյակ հասակակիցները երկու օր պայքարելու են լավագույնի տիտղոսի համար։ Ստեփանակերտի շախմատի դպրոցում անց են կացվում Արցախի Հանրապետության դպրոցականների շախմատի 16-րդ Օլիմպիադայի առաջինից 4-րդ փուլերը։ Նախաձեռնությունը Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանն է։ Նպատակն է նպաստել դպրոցականների ունակությունների և հմտությունների զարգացմանը, նպատակաուղղվածության դաստիարակմանը։ Նպատակն է այս մրցաշարերի մտած սերնդի դպրոցահասակ աշակերտների շրջանում սեր առաջացնել դեպի շախմատ մարզաձևը և որպեսզի կարողանանք նաև մասսայականություն վայելենք դա հասարակության մեջ։ Օլիմպիադայի մրցաշարին մասնակցում են մինչև 14 տարեկան դպրոցականները։ Այն անց է կացվում թիմային հաշվարկով, 4 փուլով։ Ընդգրկված են մայրաքաղաքի ու հանրապետության շրջանների թիմերը, կազմված 4-ական աշակերտից, որից առնվազն մեկը աղջիկ։ Մեծ ազդեցություն է թողել երեխաների ընդհանուր զարգացվածության և նաև շախմատ առարկայի զարգացմանը։ Երեխաները դառնում են ավելի կոնկրետ, զարգանում են նրանց տրամաբանությունը, ինտելեկտը, հիշողությունը, կենտրոնանում են, կարողանում են պլանային աշխատել։ Մրցաշարի արդյունքները կամփոփվեն վաղը։ Մրցանակային տեղեր գրաված թիմերը կպարգևատրվեն մեդալներով, իսկ գավաթի արժանացած թիմը կմասնակցի հաջորդ Հայաստանի Հանրապետությունում կայանալիք փուլին։ Վեհանուշ Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքան։ Շնորհակալություն ուշադրության համար, մնացեք խաղաղությամբ։